Տեսեք թե ԱՄՆ-ում պասպորտ կոնտրոլը ինչքան արագ է թույլ տալիս մարդկանց լքել երկիրը։ Միշտեր Հայաստանի պասպորտ կոնտրոլը ամեն անձին հսկում է մոտարպես 5 րոպե ներառյալ երեխաներին։ Պասպորտը սկանում են, անձին լուսանկարում են, պասպորտի յուրաքանչյուր էջը թերթում և հսկում են։ Եվ այնպես հայացքով են նայում մարդու, կարծես թե հանցագործ լինենք։ Վերջում մի հատ կրկնակի հայացքով են մեզ նայում, ոնց որ իրենք Ջեյմս Բոնդը լինեն։